Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկում է։ Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի բարձրաստիճան պաշտոնյան հավաստիացնում է, որ Վաշինգտոնը չի հանդուրժի հարձակում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում Լեռնային Ղարաբաղում ստեղծված կացության մասին լուսումների ժամանակ հստակ ձևակերպվեց, Լաչինի միջանցքը պետք է անհապաղ բացվի։ Հանձնաժողովի նախագահի և մյուս սենատորների հարցերին պատասխանում էր Միացյալ Նահանգների պետական քարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով տեղակալի պաշտոնակատարը, ով անձամբ է ներգրաված բանակցային գործընթացում և հեռախոսով քննարկումներ է անցկացրել Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարների հետ։ Number 1. Lachin corridor must be open now. Now. No more delay. Լաչինի միջանցքը պետք է բացվի հիմա, այլևս ոչ մի հետաձգում։ Երկրորդ, ԱՄՆ-ն չի հանդուրժի որևէ ռազմական գործողություն, որևէ հարձակում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա։ Միացյալ Նահանգների այս երկու հստակ ուղերձները ներկայացրեց Եվրոպայի և Եվրասիայի հարցերով պետքարտուղարի տեղակալի պաշտոնակատար Յուրի Քիմը Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում Ղարաբաղի հարցով սեպտեմբերի 14-ին անցկացված լսումների ժամանակ։ Նա հավելել է, որ մյուս երթուղիները նույնպես կարող են բաց լինել, բայց Լաչինը պետք է բաց լինի և դա բանակցությունների առարկա չէ։ Հնարավոր սրացումների վերաբերյալ Յուրի Քիմը շեշտել է, որ ԱՄՆ-ն չի հանդուրժի Լեռնային Ղարաբաղի հայերի նկատմամբ էթնիկ զտման որևէ փորձ, գործողություն կամ վայրագություն։ Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի իրավունքներն ու անվտանգությունը պետք է պաշտպանված լինեն ցանկացած խաղաղության համաձայնագրում, այս առումով Ադրբեջանը պետք է Լեռնային Ղարաբաղի հայերին միջազգայինորեն հաստատված երաշխիքներ տրամադրի։ Նա նշել է, քանի որ Հայաստանի և Ադրբեջանի միջև պատերազմը դեռևս ավարտված չէ, ուստի խաղաղություն հաստատելու ԱՄՆ-ի ջանքերը ավելի կարևոր են դառնում։ Յուրի Քիմը ուշագրավ հայտարարություն է արել, պատասխանելով Հայաստանի և Ռուսաստանի միջև վերջին շրջանում նկատելի լարվածության և Երևանի արտաքին քաղաքական ուղեգծի փոփոխման հնարավորության մասին հարցին։ ԱՄՆ-ի բարձրաստիճան պաշտոնյան, նշելով, որ դրա մասին խոսելը դեռևս շատ վաղ է, մոտիկից հետևում են իրավիճակին, միաժամանակ ընդգծել է, որ ԱՄՆ-ն պետք է ընդլայնի աջակցությունը Հայաստանին, այդ թվում պաշտպանական ոլորտում։ Ինչ ազդեցություն կարող է ունենալ Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի բարձրաստիճան պաշտոնյայի հայտարարությունը, որով կոչ է արվում Բաքվին անհապաղ բացել Լաչինի միջանցքը և հստակ ձևակերպում, որ Ամերիկան չի հանդուրժի որևէ հարձակում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա։ Հայաստանի քաղաքական վերլուծական դաշտում տեսակետները հիմնականում հանգում են մի ընդհանուր կետի՝ զսպող ազդեցություն, որը սակայն արմատապես հարց չի լուծում։ Արևմուտքում Ադրբեջանին ընկալում են որպես ագրեսիվ գործող, որը թույլ չի տալիս, որ Հայաստանը վերջնականապես դուրս գա ռուսական ազդեցությունից և փոխի իր կողմնորոշումը։ Հետևաբար Արևմուտքը և Ադրբեջանին և վստահեմ նաև Թուրքիային անընդհատ ճնշումներ է գործադրում, որպեսզի Հայաստանին հանգիստ թողնեն, եթե կարելի այսպես ասել, որպեսզի Հայաստանը վերջնականապես փոխի իր արտաքին քաղաքական կողմնորոշումը։ Այսինքն բուն քաղաքական առևտուրը այս հարթակում է, և քանի դեռ այդտեղ համաձայնություն ձեռք չի բերվել, ես չեմ կարծում, թե Միացյալ Նահանգների կոչերը գետնի վրա էական ազդեցություն կունենան։ Իրականությունը ինքը ցույց է տալիս, որ այդ կոչերը բացարձակապես չեն փոխում իրավիճակ, և կարծում եմ կոչանողներն իրենք էլ շատ լավ հասկանում են, որ այդ կոչերը բավարար չեն, պարզապես դրանք արվում են ելնելով այն հանգամանքից, որ չեն կարող չարվել։ Իսկ թե ինչ կարող է արվել, սա արդեն առանձին խոսակցության նյութ է, բայց այդ արվելիքը կախված է լինելու նրանից, թե դա որքանով է անհրաժեշտ լինելու տվյալ դեպքում հենց Միացյալ Նահանգներին, որքանով է համապատասխանելու նահանգների շահերին, և նահանգների համար Կովկասում գլխավոր խնդիրներն այդտեղ են, այսինքն հակազդել Իրան-Ռուսաստան դաշինքին, խնդիրներ ստեղծել Իրանի համար, խնդիրներ ստեղծել Ռուսաստանի համար, և այս տեսանկյունից հայտարարություններն էլ արվում են իրական քաղաքականություն ունենալով իրենց տակ հենց այս տրամաբանության շրջանակում։
Կրեմլի խոսնակը պնդում է, թե Ռուսաստանը շարունակում է աշխատել Լեռնային Ղարաբաղում շրջափակման հետևանքով ստեղծված կացության կարգավորման ուղղությամբ։ Դմիտրի Պեսկովը այսպես է արձագանքել լրագրողներին, որոնք մեկնաբանություն են խնդրել Լաչինի միջանցքն անհապաղ բացելու մասին Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի հայտարարության մասին։ Պեսկովի փոխանցմամբ հիմա կողմերի հետ քննարկվում են մի քանի տարբերակներ։ Կրեմլի խոսնակը նաև հիշեցրել է, որ մարդասիրական օգնության առաջին խմբականակը Մոսկվայի միջնորդությամբ արդեն հասցվել է Ղարաբաղ։ Հայ-ադրբեջանական սահմանային լարվածության հայ-ռուսական փոխադարձ մեղադրանքների ֆոնին հայ-ամերիկյան զորավարժությունների շրջանակում Հայաստանեն ժամանել ամերիկացի բարձրաստիճան զինվորականներ։ Անցած 5 օրերի ընթացքի մասին ոչ հայկական և ոչ էլ ամերիկյան կողմը որևէ տեղեկություն չի տրամադրել։ Այսօր սակայն Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը հաղորդագրություն է տարածել որոշ փաղագծեր բացելով։ Զուգահեռ ադրբեջանի զինված ուժերը փորձարկում են իսրայելական արտադրության բարակ 8 հակաօդային պաշտպան Հայ-ամերիկյան զորավարժությունների շրջանակում Հայաստանեն ժամանել ամերիկացի բարձրաստիճան զինվորականներ, ԱՄՆ-ի 10-րդ լեռնային դիվիզիայի հրամանատար գեներալ-մայոր Գրիգորի Անդերսոնը և ԱՄՆ ցամաքային ուժերի Եվրոպայի և Աֆրիկայի շտաբի պետի օպերատիվ գծով տեղակալ բրիգադային գեներալ Պատրիկ Էլիսին։ Այսօր նրանք Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինի, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի և գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասարյանի հետ միասին հետևել են վարժանքի ակտիվ փուլին։ Սեպտեմբերի 11-ից զառուսումնական կենտրոնում մեկնարկած արծիվ գործընկեր զորավարժությանը մասնակցում են 85 ամերիկացի և 175 հայ զինծառայողներ։ Հայաստանում ԱՄՆ դեսպանության պաշտոնական հաղորդագրության համաձայն ամերիկացի գեներալ Անդերսոնը խոսել է Հայաստանի հետ բազմակողմ համագործակցության կապերի մասին։ Միացյալ Նահանգները հետևողական աջակցություն է ցուցաբերել Հայաստանի զինված ուժերին, հատկապես կարողությունների զարգացման ասպարեզում այնպիսի կարևորագույն ուղություններում, ինչպիսիք են զանգվածային բնաջնջման զենքերի չտարածումն ու խաղաղապահ գործունեությունը։ Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինն էլ շեշտել է, որ արծիվ գործընկեր զորավարժությունը Հայաստանի հետ Միացյալ Նահանգների երկարամյա փոխգործակցության վկայությունն է, որի հիմքում անվտանգային և խաղաղապահ ոլորտներում համագործակցությունն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ունի երկարամյա համագործակցություն Հայաստանի հետ և մենք ուրախ ենք, որ այս համատեղ զորավարժությունը օգնում է ուժեղացնել մեր համագործակցությունը։ Մենք բարձր ենք գնահատում Հայաստանի ակտիվ մասնակցությունը խաղաղապահ առաքելության շրջանակում և զորավարժությունը, որին ականատես ենք, ցույց է տալիս զորաբաժանումների բարձր կարողությունը, ներդաշնակ գործելաոճը և մասնագիտական հմտությունը։ Կարծում եմ, որ այս համագործակցությունը կլինի շարունակական և կխորացնի փոխգործակցությունը երկու երկրների զինված ուժերի միջև։ Հայաստանում ԱՄՆ դեսպանության տարածած հաղորդագրության մեջ նաև նշվում է, որ հայ-ամերիկյան 10-օրյա զորավարժությունները նաև նպատակ ունեն բարձրացնել Հայաստանի 12-րդ խաղաղապահ բրիգադի պատրաստվածությունը այս տարի ավելի ուշ նախատեսվող ՆԱՏՕ գործընկերություն հանուն խաղաղության օպերատիվ կարողությունների հայեցակարգի պլանային գնահատման համար։ Հայ-ամերիկյան զորավարժությունների անցած 5 օրերի ընթացքի մասին ոչ հայկական և ոչ էլ ամերիկյան կողմը որևէ տեղեկություն չեն տրամադրել։ Հայտնի է միայն, որ վարժանքի ընթացքում չի կիրառվում ծանր զին տեխնիկա, միայն հրաձգային զինատեսակներ։ Զորավարժությունները կավարտվեն սեպտեմբերի 20-ին։ Այլ թեմաների անդրադառնանք։ 2 օրից Երևանցիները կընտրեն ավականի, որն էլ իր հերթին քաղաքապետ է։ 14 թեկնածու արդեն տևական ժամանակ է համոզում է Երևանցուն, որ հենց իր թիմն է ամենանպաստավոր պայմանները ստեղծելու մայրաքաղաքի համար։ Բավական թեժ պայքարի ընթացքում դիտորդները մի քանի անգամ արդեն բարձրաձայնել են խախտումների մասին, ընդգծելով իշխող ուժը այս առումով առաջատարի դիրքում է։ Ամբողջ կոլեկտիվը Քարոզարշավի վերջին օրը ընտրություններից 3 օր առաջ դրանց ընթացքը դիտարկող անկախ դիտորդ Դաշինք նահազանգեր է ստացել, որ պետական աշխատողներն ավտոբուսներով բերվելու են իշխանական թեկնածու Տիգրան Ավինյանի հանրահավաքին։
մեր համար մի քիչ անսպասելի էր, որ մենք վարչական ռեսուրսի չարաշահման այսպիսի ծավալներ կտեսնենք, եւ շատերը դիմում են, եւ այդ թվում նաեւ այսօրվա հանրավաքի հետ կապված։ Մենք ունենք ոչ միայն անանուն ահազանգեր, մենք ունենք նաեւ շատ հստակ անուններով ահազանգեր, որոնք բարեբախտաբար նաեւ մարդկանցից, որոնք ոնց որ թե պատրաստ են, որ իրենց անունը հրապարակվի, պատրաստ են խոսել։ Ամեն դեպքում այդ անձանց տված ինֆորմացիան մենք դեռևս պետք է ստուգենք։ Դանիել Ուանիսյանն ասում է, քարոզարշավի 25 օրերի ընթացքում արձանագրել են, որ իշխող Տիգրան Ավինյանի հանրահավաքին վարչական շրջաններում մեծ թվով պետական աշխատողներ են եղել։ Դա նաև ասաց, իրենց դիտորդներն են արձանագրել, որ մեր դիտորդի ներկայությամբ 19-րդ պոլիկլինիկայի 2 տարեց աշխատողներ իրար մեջ քննարկում են ու ասում են, տենաս մեզ հանրահավաքի ժամանակ կպեի, ասում են, տենաս տնօրենը մեզ կթողի, որ մենք մի ժամ շուտ դուրս գանք, մենք տարեց ենք։ Հա, կամ երբ որ 133 դպրոցի ուրեմն տնօրինությունը իրար մեջ քննարկում են, ասում են, ուր անձնակազմ, անձնակազմը չկա, մեր վրա խոսակցություն ա գալու։ Հա, սա հասկանում ենք, չէ՞, որ երևույթների մասն ա խոսում։ Այս ընթացքում անկախ դիտորդ Լաշինքը, որի անդամ է նաև Ուանիսյանի ղեկավարած իրազեկ քաղաքացիների միավորումը, 4 դիմում է ուղարկել իրավապահներին, դրանցից 2-ը վերաբերում է իշխանության կողմից վարչական ռեսուրսի կիրառմանը, 2-ն էլ ընդդիմադիր ուժերին է վերաբերում։ 2-ը վերաբերվում են քաղաքացիական պայմանագրի հավաքներին, վարչական ռեսուրսի չարաշահմամբ, ուրեմն մարդկանց վերելու դեպքերին։ Ուժը հայրենյացի դեպքում դա հանդիսացել է խոստում, կարծեմ միջոր եկեղեցի վերանորոգելու, որը ևս բարեգործության արգելքի տակ է ընկնում, թե ընտրական, թե քրեական օրենսգրքով արգելված սարարք է։ Մայր Հայաստանի կողմից թատրոնի տոմսերի բաժանում, որը կրկին ընկնում է այդ արգելքի տակ։ Այս կիրակի երևանցիներն ընտրելու են մայրաքաղաքի 14-րդ քաղաքապետին, իսկ երեկոյան իշխանությունը երթի, ապա ամփոփիչ հանրահավաք է հրավիրում։ Դիտորդներն արդեն առավոտից խոշորացույցի տակ են պահում հանրահավաքի ու երթի կազմակերպումը։ Թուրք-ամերիկյան հարաբերությունների բավական ուշագրավ ժամանակահատվածում, երբ Վաշինգտոնը հուսով է, որ Անկարան կվավերացնի Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը հայտարարեց, թե մտադիր է պատժամիջոցներ սահմանել թուրքական 5 ընկերությունների դեմ Ռուսաստանին օգնելու համար։ Պետքարտուղարության խոսնակը այդուհանդերձ շեշտել է, որ պատժամիջոցները որևէ կապ չունեն Շվեդիայի անդամակցության հետ և չպետք է ազդեն այդ գործընթացի վրա։ Թուրքական կողմից ամերիկյան պատժամիջոցները դեռ չեն մեկնաբանել։ Ռուս-ուկրաինական պատերազմին անդրադառնանք։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնում է Բախմուտի մոտակայքում գտնվող Անդրեևկա գյուղը գրավելու մասին։ Այն Բախմուտի մոտ գտնվող առաջին բնակավայրն է, որն ուկրաինացիները կարողացել են հետ գրավել։ Գարնանը ռուսները Վագների մասնավոր ռազմական ընկերության մասնակցությամբ արյունալի մարտերի արդյունքում գրավել են այդ տարածքը։ Ռուսական մի շարք ռազմական տելեգրամալիքներ երեկ հաղորդել են, որ ռուսները լքել են թե Անդրեևկան և թե Կլեշչեևկան, պնդելով, որ 2 ավերված բնակավայրերը, սակայն, գտնվում են գորշ գոտում և չեն վերահսկվում ոչ ռուսների, ոչ էլ ուկրաինացիների կողմից։ Այսօր Սոչիում հանդիպել են Ռուսաստանի և Բելարուսի նախագահները։ Պուտինը և Լուկաշենկոն կանոնավոր կապի մեջ են և պարբերաբար հանդիպում են։ Այս մեկը նախագահների թվով արդեն 7-րդ հանդիպումն է ընթացիկ տարում։ Նախորդ 6 հանդիպումները ևս տեղի են ունեցել Ռուսաստանում։ Հանդիպման բովանդակությունը, մանրամասները առայժմ հայտնի չեն։ Եվրոպական ֆուտբոլային ասոցիացիաների միությունը UEFA-ն կարգապահական գործ է բացել ընդդեմ Ալեքսանդր Պետրակովի և Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչը մեղադրվում է Հայաստան-Խորվաթիա խաղն ուշացնելու համար։ Ֆուտբոլի ֆեդերացիան UEFA-ն մեղադրում է հասարակական անցումներն արգելափակելու քաղաքական բնույթի սադրիչ ուղերձի, մարզադաշտում հրավառություն, կիրառման և խաղի ուշ մեկնարկի համար։ Սեպտեմբերի 11-ին Հայաստան-Խորվաթիա խաղը կարճ ժամանակով ընդհատվել էր, երբ Վազգեն Սարգսյանի անվան մարզադաշտում դրոնով բարձրացվել էր Արցախի դրոշը, Բաքուն հայտարարել էր, որ կդիմի UEFA։ Եվրո 24 ընտրական փուլում Հայաստան-Խորվաթիա խաղի ժամանակ իրենց ձևակերպմամբ հայերի սադրանքի կապակցությամբ։
Շարունակեք հետևել լուրերին, այցելելով ազատություն.am կայքեջը և մեր սոցիալական հարթակներ։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն 18:00-ին։